Ունենք այսեն ճարտված մոստ, որի վրա պետք է թռնենք։ Որ մեքենան կարողանա, որ մեքենան չկարողանա, կտեսնենք վիդեոյի մեջ։ Թակայեր պրիվետ բոլո։ Ու մեր առաջին մեքենան, զապ։ Ապը տաննա գոլովնա նատվարելի։ Չէ, ապը քոյդ չէ։ Տեսնենք զապը կարողանա թռնել մոստի վրա, թե ոչ։ Քառասունարագություն 99% չի կարողանալու թռնել։ 44-ից արագ չի թում, բախի աշխարհի ծերից սկսեցի։ Թասա թիթիս զապա։ Ջոյք սաղաստս բարերի մեջ զտարը։ Կար։ Երկրորդ մեր մեքենան BMW M5 F90, բաղյա ունը բիմինչ, ու եթե ուզում եք ես ալիքում սենց վիդյոներ հաճախակի դուրս գան, հենց հիմա իջեք ներքև, դրեք լայքերը ու անպայման բաժանորդագրվեք Սիրիուս Gaming GG ալիքին, դրեք լայքերը, BMW M5 կես տեսնեմ, ես տեսրանը կապչունի, BMW-ի սիրահարներ, դուք եք դրեք լայքերը։ Երորդ մեր մեքենան, հլը մի հատ Էռանգելի Բաչինկից ինչ ու ազիկ եմ բերել։ Լավ է լարագությունը հավաքում, աչքով ներքևում սպիդոմետրը գրում է, ըստ թռնելու է։ Ara love. Okay. Հաջորդ մեքենան, գելիկ։ Ой. Մնաց գտարը, այդ էլ չմնաց։ Դեռևս ոչ մի մեքենա չի կարողացել թռնել այս չարաբաստիկ մոստի վրա, ով ու ես բերել եմ իմ ամենասիրած մեքենան, ովքեր որ մի քիչ ճանաչում են ինձ, կամ գոնե մի քիչ հետևել են իմ սթրիմներին, գիտեն, որ ես Dodge Challenger շատ եմ սիրում։ Օքեյ, ածենը, լեգոնատես նվնվալով թռի ու… Արա լավ, արա համարյա բան չեր մնում, հել են կապոտը ուրա հասի է, բայց… Հայր Dodge Challenger-ն է չթռավ էդ մոստի վրա, ու ես իչ-որ տարինակ սամալյոտի մրուտ ունեցող ավտո եմ բերել ձեր համար, բայց իմ մարդ տեսի թռնի, յանի լավ բանը մայլ, բայց լավ, սկսել ենք… Ա, չէ, էսի չէ, էսի անցենք հաջորդ մեքենային։ Մերսեդեսի սիրահարներ, ու շումա իզալացյան լավնա, Մերսեդես GT-ք ես տեսնեմ։ Արա լավ, Պորշի 911, ես ավտոն էլ եմ ես չափից շատ սիրում, ոստում նալիցա, թռնելու է։ Արա լավ, ինչ-որ խաղի մեջի սուպեր քար եմ դրել, ու հուսամ գոնե ես ավտոն կթռնի, որովհետև իմ շատ սաղ ավտոներից էլ որ ոչ մեկ չի թռել։ Ես մտածեցի, թե որ ավտոն կթռնի ես մոստի վրա, դուք լայքերը դրեք, գալիս եմ։ Արա Bugatti, արա Bugatti, ոյ, Bugatti, Chiron, թռնելու է, թռել ես, թռել ես, արա իյաու, նմը Bugatti ես իդյալական թռիչքի համար,
Լիքը like ու լիքը բաժանորդագրություն Սիրիուս Գեյմինգ ալիքին։ Կոմենտներում գրեք ձեր կարծիքը այս վիդեոյի վերաբերյալ։ Ու եթե ուզում եք, որ էլի դուրս գա Բիմինջի հետաքրքիր չելենջներ, հետաքրքիր վիդեոներ, շատ բան չեմ ասում, ուղղակի շատ ակտիվ եք լինում այս վիդեոյի տակ։ Լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք հաջորդ վիդեոներին։ Ցտեսություն։